want to take off. Okay? I'll see you next week. Yeah, okay. Stay down. More night out of this. Եթե հրապարակում եք, երիցս բարև ձեզ, քարիցս բարև ձեզ, այս մի գիշերն եմ, սենց մեր սեղանից, ձեր սեղանին, դամար մեր աղբեր Ֆիլ Քոլինզի երգն եմ դրել, սենց ամեն խախանց իրու ժամանակները, որ 90-ականների հիշում են, որ այս երգի տակ տենց, որ հողարային անջատումների ժամանակ ակումուլյատորով աշխատող մագնիտոֆոնի կամ բատարեկիկով աշխատող մագնիտոֆոնների մեջից քշերվա միլիոնին հնչում են DJ Արամի ձայնը, որ FM կայաններ երեխեք, որ սենց ես իմ որերորդ մասիվից, ես իմ որերորդ չերում ուշկա բան են ուղարկում, սենց երկեր են իրար նվիրերում, այսօր ես սենց նայում եմ այս ցույցին, ոնց է ժողովրդի փուքսը սենց իջացրեց, տենց է երևում, ընդդիմություն ջանը, որ նեղանում է, գնացեք չգիտեմ որտե նեղացեք, մենք որ նեղանալու հետևից ընկնենք, կարանք ես 2.5 տարվա մեջ ոչ մեկ էլ չխոսենք, բայց ինչպես տեսնում եք խոսում ենք, ու սաղ ասեցին, վաղը, one more night, հորս սարե վաղը անենց վճռական առնելու, դե մենք սպասում ենք, վաղը հորս սարե անենց վճռական առնելուին, սիրուն, խաղասիրաբար, հանգած մեկը չնեղան, անենց են նեղանում են, դիմություններ, իշխանության նեղած պոտ են, բացի Արցախից իրանց տները կորցրածները, գերության մեջ գտնվողները, զավակ կորցնողները, մնացածները սաղ, շատ զգայուն, շատ արագ նեղանում են իրանք, չի կայլ իրանց հետ էտենց խոսալ բան, հիմնավորեք, որ ընդիմությունը ժողովրդին հավաքում է, որ հետո չրի, ոնց որ ուրիշ բաներ եք նայում, էլի հեռուստացույցով, Քիչ սենց ռոմանտիկ, այս հիմա երկենք այս երկը, ոտետ Facebook ձաջան ասելով, դու կողանում եք Ֆիլ Քոլինզի երկը, վսյո, թարգում եք, այսօր լայվի սկզբում այս երկը ջնջված է ադնելու, եկյավաղ չի իննելու, ոտև այսօր Վիվալդի չի, Մոցարտ չի, Վիվալդին, Մոցարտին բանին, բախին բանի տեղ չեն դնում, կնաս տողում են երկը տեղը, բայց հենց Հոլիվուդի սուրբ սրբոցին կպնում ես, սեր անջատում են, One more night, ընդիմություն ջան, 17 կուսակցություններ ջան, one more night, մեր կողմից ձեզ, մեկ ու կես ամիսը քիչ է, մի գիշերը նվիրեք, դու մինչև Քրիսմաս մեռնեմ ես ձեր ջանին, հանալալ եվի վաղիրա ծնունդն է, բայրա ծնունդի օրով սենց էլ ելը տենանք, Քրիսմաս են կանելու վաղը ամայկական, Navsiyakit Facebook is լսող կա, I own no rights to this song or record whatsoever. All this song, all the rights belong to Mr. Fantastic Phil Collins, whom we love very much. So leave the song in its place, but if you're not going to leave, John them go. Ոնց կուզեք։ Սենց ռոմանտիկ է, որ ընդդիմությունը չնեղանա, ինչը զգայուն է։ Պատկերացրեք ընդդիմություն ջան, 17 կուսակցություններ ջան, այսպես սաղս յասեցին տանկո եք բանում, one more night, որ վաղը ապացուցեք ձեր տղամարդկությունը, դավայցե, վաղը ժամը 10-ին, այդ նշանակում է սաղ գիշեր պոստից կանգնեմ եմ չքնեմ, հետո առոտը Հունաստանի ժամանակով զետը 7-ին, գնանեմ քնեմ, հետո արտանամ, աբրակադաբրա հոկս մոկս կոկոլ չկա, թավիշ չկա, one more night, one more night, Այս հատը կերս գայունների համար այս սաքսաֆոնի հատվածը շատ կերս գայուն ընդիմադիր կուսակցությունների, այն որ մեկ մարդ, մեկ կաստում շլվար, մեկ զույգ կաստում շլվար, մեկ կուսակցություն, այս ձեր շատ գայուն ջանի համար, դուք մենակ չեք, ես ես վային ձեր տանգո եմ պարում, շատ ռոմանտիկ սենց, դու կարող ես վաղը տշել կոկոլիկին էտ աթորից, կարող ես, դու մենակ չես, մի օկանուց կուսակցություն չես, Thanks for having us. You're welcome, ծաղուտ տանամ, Ոբշեմ անցած եմ, ես այդ ռոմանտիկ բաներ չեմ սիրում ես երկերից, ոնց չեմ կարայել, ես քանից ավել, մենակ եթե քաղաքական պատյեկ կարալնի, ատե մի քիչ դիմանում լսում եմ, բայց ոնց չեմ սիրում ես երկերը, Anyway, շատ բարի երեկո ձեզ, մեռնեմ ես ձեր չգիտեմ ինչից սարկած նյարդերին, չգիտեմ ինչից սարկած համբերությանը, չգիտեմ ինչ ձևի, որ սենց ամեն առավոտ արթնանում, ես լուրջ եմ ասում, ես զզվում եմ քնելուց, որ սենց պետք է գնամ քնեմ, արթնանամ ու իմանամ, որ
Ալամ աշխարհի գերագույն գլխավոր դավաճանը, Արամ աշխարհի, Ալամ աշխարհի գլխավոր գերագույն դավաճան Արմեն Սարգսյանի հետ միասին, Արարատ Միրզոյանի հետ միասին, այսօր Մարուկյանը вообще Մարուկյանին այսօր Մարուկյանի փայլոն ճակատը շոյել է ռուսական պրեսան, բայց չգիտես ինչի լավրը իրան են գնացել, ինքը օգտվել է իմիդիայից, այդ լավ չի։ Так нельзя, Մարուկյան ջան։ Anyway, արտանում եմ ու զգում եմ, որ այս սաղ շպանան, որ այս ամբողջ դավաճանական անձնակազմը, չգիտես ինչի հլի իշխում է։ Որովհետև կապիտուլյացիան դա մի բան է, որը, ոնց ասեմ, ամենաստահակը, ամենահիտլերը հիտլերների մեջ, չգիտեմ Նապոլեոնների մեջ, ինքը հասկանում եք ստեղ է տարբերությունը, որ այդ երկու անասունները իրանք իսկապես համոզված էին, որ իրանք ամեն ինչ անում են հանուն հայրենիքի, որ իրենք ունեին ինչ-որ իրենց հայրենիքի վերաբերյալ, ինչ-որ մի տեսլական, որի շուրջ իրենք կառուցել են ինձ ամբողջ գաղափարական, փիլիսոփայական, մի ամբողջ ստվար աշխատություն, մի ամբողջ վարչակազմ, մի ամբողջ համակարգ, ու իրենք իրենց դարաշրջաններին հարիր էին։ Այսինքն այդ դարաշրջանները, այդ ժամանակաշրջանները այդպիսին են իրենց որակով, իրենց գլոբալ առումով գաղափարների փնտրտուքի ժամանակահատվածներ էին։ Ու իրանք այդ ամբողջ անցած ճանապարհով հանդերձ, մեկը ինքնաքսորվեց, մյուսը ինքնասպանվեց, ընդհանրապես բոլոր կապիտուլյանտները իրենք երբ որ իրանց հայրենիքին մտցնում են այս աստիճան ռուսերեն 3 տարանոց բառ կա, մի 2-3 հատ օգտվեք դրանից, այս վիճակի մեջ երբ որ մտցնում են, իրանք գոնե ինքան ոնց էր խոչուճի ասում, այդ անասուն գոհարիկի բանին, դուք սաղը անասուն եք, anyway, ինչ էր ասում էր, նրանք թող մի քիչ արժանապատվություն ունենան ու գնան նստեն բանտ, ես ուզում եմ դու արժանապատվություն ունենաս ու գյուլվես անասուն, սաղդ, դուք պետք է գնացած լինեիք Ցանկացած երկրում, այն ամենակտցրած արաբական երկրում, ամենակտցրած աֆրիկյան երկրում, որտեղ այս ձևով, այն որ սենց ախպեր ջան, կովերս տարար, ոչխարներս տարար, գոմերս փագեցի, շներս կտրեցի, երեխեքիս գողացար կնգաս չգիտեմ ինչ, բայց այ հայրենիքիս ու իմ արժանապատվությանս որ սենց կպարի, ես քո տիրոջ մերը։ Հասկանում եք, կգնային, կգտնեին, կդնեին ռազմական տրիբունալի։ Դուք այս անասունին Թողել եք 1.5 ամիս իշխանության, ես նայում եմ ցույցերը, ես նայում հանրահավաքները, ես չեմ փոխում իմ կարծիքը, երեք հավաքվեցինք, որ այսօր ասենք, որ վաղը հավաքվելու ենք, ու սաղ պարադիչնի ձևի է, որ սենց ասում են, վաղը այս ինչ ժամին, այս ինչ տեղում, կոկոլ վաղը, այս ինչ կառավարության շենքը, այ այս մուտքերից փակելու ենք, հետո են կողքի շենքն էլ այս մուտքերից ենք փակելու, հետո ընդեղից այս մուտքերից այդ մլիցեքին բեր լցրու, այդ խեղճ մլիցեքնը դաժե որ ապոզիցիայի հետ են, մեր մարդկանց ժողովրդի հետ են, ասում են ժողովրդին աշկով ունքով ոբշե մտեք ես անասունին բանին էսյանեյան, ու ընդեղ ասենք ընդդիմությունից մարդիկ կան, որ տիպը հիմա պետք չի էսյանեյան, ու անենց չի ընդդիմություն ջան, որ մենք սա չենք լսում, որ մենք չենք տեսնում այդ ամեն ինչը Ու այդ ինտրիգանտ վիճակները ահավոր անտանելի են, հատկապես իմ տեսանկյունից, որովհետև ես ոչ մի, ոնց ասեմ, երևի ամենից շատ ձեր գործունեության մասին լուսաբանում կատարած եւ այլն մարդը, երևի ես եմ։ Չգիտեմ, կարող է ուրիշ մեկն էլ կա։ Կոնկրետ իմ լսարանում, մեր լսարանում այստեղ, ես դա համարում եմ մեր լսարանը, մենք բոլորս ցանկանում ենք, որ մեր արժանապատվության հետ ոչ ոք չխաղա։ Ու դուք այս ձևով գնում եք 1.5 ամիս այդ անասունը, հələ ֆեյքի զոմբիների գործարաններ կան, հենց հիմա այս ասացից վրա, ես ասում եմ ազգային արժանապատվություն, այս ասացից վրա, Լևիկա Գրզոյանը անասունների ֆաբրիկաներից սմայլիկ դնող կա ազգային արժանապատվության վրա։ Ես դա ոնց ձեզ ներեմ ընդդիմություն։ Ես ոնց ներեմ, որ մինչև սեպտեմբերի 27 դուք ընդունակ չեք մի ամբողջ միացյալ հանրահավաք դնելու։ Եթե ես ողջ կոկոլական թավշյա անասուն հայվաներին քլնգել եմ, ասելով, որ հիմնավորելով իրանց էլ սորոսի ծռերին էլ, որ իրենք երբևիցե չեն եղել ճիշտ կառուցողական ընդդիմություն, երբեք չեն գնացել պետականամետ քայլերի, որ ընդդիմություն լինել չի նշանակում արդարացում, որևէ կուլմինացիոն պահերին անգործություն ցուցաբերելու համար։ Դա կոչվում է նաև հանցավոր անգործություն։
Մենք մեր վստահությունը, երբ որ դնում ենք ձեր ձեռքը, ինքը խաղալիք չի, որ ձեր հենց դուրս չեկած պետականամետ ատամները, ձեր պոլուկուսակցությունները ու չգիտեմ ինչերը, հենց որ հենց պետք է ատամ հանեք, այսպես դնեք այդ խաղալիքը բերանից ծամեք, սա միջը լոզերը չտապի, չգիտեմ ինչ չլինի։ Ու ոչ մեկ ձեր հետ փշի չի անելու։ Կոկոլը փշի եղած անասուն ընդդիմություններ։ Սա ժուրնալիստերի միությունով, սա իշխանությունով, սա ղամբաղ զամբաղ մլիցեքով չգիտեմ ինչով, օй կոկոլին չկպնեք, օй կոկոլը սենց, կոկոլի կրիկանենց, կոկոլի անասունությունները սենց, հայվանությունները նենց։ Օй աղջիկները, բանտիկներ են կապել պարկել են պեզոդրոմով, հետիոտնային անցումներին, օй չկպնենք, օй մենք ժողովրդավար ենք, չի կարելի փշի։ Դուք վերցրել եք հայտ ներկայացնելու ազգային արժանապատվության վերականգնման գործընթացին։ Դուք եք վերցրել, դուք ասել եք մենք ենք։ Սաղոտ հավաքվել եք, մենք էսաղ կիսվել ենք ձեր ելույթները, մենք համաձայն ենք ձեր ընտրած ղեկավարի հետ, բայց իմ մոտ հարց է առաջանում, դուք համաձայն եք ձեր ընտրած ղեկավարի հետ, որտեղ դուք համաձայն եք, դուք 1.5 ամիս անասունին չեք թողնի։ Երեք դուք ասեցիք, այսօր դուք պետք է հավաքեք, երեք ասեցիք, որ բոլոր ազգային ժողովի падգամավորների թավշյա անունները կարդալու եք ու հանկարծ իրանց մեջ սս մի հատ մռայլն է возмущение, զբարոյապես իրանք հենց ախտանալու են ասեն, oh my god, Գեղամա բեմից իմ անունն է տալիս, that's it, հարավոտը մի անգամից արթնանալու եմ, ուտեմ բանակին հատկացված կլուբնիկան, հակնեմ բանակին հատկացված մայկատրուսիկը, վրից կամուֆլյաժը հակնեմ, մի անգամից վազեմ, սես դոշերս բաց, հետևս բաց, մազերս բաց, չգիտեմ ինչ վազեմ գրեմ ազգային ժողով, նստեմ ուղիղ ԲՀԿ-ի դեմը ծնկաչուկ ու ասեմ, մեղա, please, այս անասունի հրաժարականը դավայց է կվեարկենք։ Օй, մենք չգիտենք, որ իրանք մարայլն է ուռոդի, այս մի օրով սենց խաղացրինք, սպառնացինք, բեմից ասեցինք, կպա, արա, չեմ, վայ մի րոպե երեխեք ջան, մի վարկյան, ես իմ ախպերությանը չեմ ուղարկել, որ ես լայվ եմ տեսք, իրանք տենց նեղանալու են, այս միտքը պահեք, որ ինձ հիշացրեք, մի րոպե, ոտև այնքան ջղայնացած եմ սրանց վրա հորս ալը, մի վարկյան, ой, да не вечер, мне малым-мало спалось, ой, да вас не привиделась, ձենս կտրվել է, որովհետև այնքան չեմ քնել, մի վարկյան, ժողովուրդ ջան, եկեք, мне малым-мало спалось, այս աղջիկը տեսել եք, ոնց ռուսские народные песни поет, эти հաստատ ԿԳԲ-ի գրույի ագենտ, или դրանն է, или դրսպատին է, или դրա հակածն է, բան, էսյանիյան, նայեք, լավն է, գյորս չեմ տանելու, մի վարկյան, Եթե ինչ-որ մեկին երկու անգամ ուղարկում, սորի ժողովուրդ ջան, հորս արև, այսքան օրա ես սպասում եմ ընդդիմության կուլմինացիոն մամենին ու չեմ քնում։ Գումարած են Իրան, Իսրայել, Ամերիկա, սաղ գժվել են, հելել են Հորմուզ, երկու հատ բանկա, միջուկային Սուզանավ հենց հիմա, Հորմուզի յաները ֆրֆրմա։ Այդ ձեր համար ոչ մի բան է, բայց իմ համար այդ ուղղակի կապ ունի Արցախի, Հայաստանի, այս ժողովրդի չլինելու հետ։ Այդ դուք կարող գնաք քնեք, որտեղ ես կարող եմ արդյուն մնամ այդ բաները մտածելով, այդ լավ է, որ դուք քնում եք Եթե տենց լավ քնելու մասնագետ կա, իմ տեղն է քնեք խնդրում եմ, որտեղ ես իմ քունը կորցրել եմ, հեսա։ Այ, մեկ վարկյան, վիոտրիա, ու վսյո։ Ինչ ենք ասում, ուրեմն այսպես, դուք մտածում եք, որ իրան գնալու են մտնեն այդ կպշնիկներով, այս կոմ, յանը մենք մինչև հիմա ուստանավիշ չէին, կարել ես երկու տարվա մեջ, որ այդ անասուն հայվանություն, մանր կչղակավոր խոշոր եղջերավոր գոմում, ինչ որ մի նորմալ խելքրլխին հեյվատ չկար։ Մենք դաժի իրանց անունները չեն կարում հիշենք, ում անունը հիշում ենք դեմքից չեն կարում իդենտիֆիկացնենք, դեմքի հիշում ենք անվանը չեն կարում իդենտիֆիկացնենք, մենակ ալենյը Որը մանր կչղակավորը, համ խոշոր եղջերավորը, համ էլ անասունը, բոլոր առումներով հայրենիքը ծախած։ Այսինքն դուք Գեղամ Մանուկյանն մնացած կուսակցություններդ իբրև թե սահմանազատում եք դնում, որ Նիկոլը ավելի շատ դավաճան է, քան Նիկոլի հայտարարության ստորագրման մասին առավոտը մամուլից իմացած Արմեն Սարգսյանը, քան Սաղորը Նիկոլի հետույքում անենց խորության բնակվող ազգային ժողովը, որ չի կարողանում այդ հետույքաբնակության վայրերից լսել, թե իր այդ ղժղժիկ բերանից ինչ աշություններ է դուրս գալիս, կամ որտեղ է այդ հետույքը գնում բազմում նստում, որտեղ ինքը ստորագրում է այդ հայտարարությունը։
Այսինքն իրանց մեջ կան թեթև դավաճաններ, ծանր դավաճաններ, միջին չափի դավաճաններ, հետո ձեզ այդ իրավունքը տվել, որ դուք այդ սահմանազատումը դնեք։ Ով է ձեզ այդ իրավունքը տվել, որ դուք որոշեք, այս մեկը մի քիչ է մազ բաց թողում, այն մեկը շատ է մազ բաց թողում։ Բոլորը դավաճան են։ Ու դուք այսքան օր, մի օր դեկտեմբերի 7-ներ չեք կարա ցույց անեք, հետո մի հատ սկո երթեր չեք կարա ցույց անեք, հետո ինքն ասում սկո երթը չեք կարում ցույց անեք, հետո այս սկո երթը 3 օրատևում չեք կարում ցույց անեք, հետո այս մի ցույցը գնում ենք Սյունիքում անենք, հետո այս մի ցույցը գալիս ենք ստե, վերջապես 1 ամիս անց որոշում ենք ստե պալատկա դնենք։ Պալատկեն դնում ենք, բայց պատվում ենք սաղին։ Ես ունեմ ԿՊԻ ազգային ժողովի պատգամավորների բոլորի հեռախոսահամարները։ Ու ես հիմա այսօր չեմ ասում իրանց համարները, հետերեք էին ասում։ Ու վրոդի բի այսօր մի հատ նենց բումերանգ էր սպասվում, որ այսօր գեղամը վերցնելու է բեմը, ու ասի սաղ հեռախոսի համարները ես ազգնել խոզի բտերով, բլինչիկներով չգիտեմ ինչ, բան ու գործ չունի անելու, պետք է ասի հələ մի հատ զանգեք եթե զանգեք ես դրանց լուլու ես դու ես թաղ եմ արևդ լուլու թաղ եմ արևդ կարող ենք հրեական ազգնենք Հայաստանի անապատատ այս մի 40 տարի սենց ֆռալու ենք Այս ինչ վիճակներ է ու մի հատ էլ բան ասում ես հետը չեն զանգում մարդավարի խոսում չնայած իդեաները ցաղել օգտագործում են մարդը միանի վրա քաշած մի հատ ստատուս է գրում կտեսնեք որ վաղը չգիտեմ ինչ անելու որտեղ ես տեսնում երեք էլ եք ասում երեք չարաճորն էլ եք ասում երեք չարաճորն էլ եք ասում ձենից վկա այս ձենը կտրվել է որտեղ ամեն գիշեր որ ասել եք վաղը կտրու քայլերի են գնալու այս խեղ ձենի տեր ասել է վсё չեմ գնում սպասում կտրու քայլերի որովհետև ես հող եմ կորցնում Որտև այսօր շարունակեց գործել թուրքական օրակարգի այնույն օրինաչափությունը, որը տեղի է ունենում արդեն 2 տարի 7 ամիս է։ Բանակցությունների գնալիս, որը ինքը ձեզ բոլորիդ ասում էր չբանակցությունը, դուք էլ մեկնաբանում եք իբրև թե դա չբանակցություն է, մենակ ես եք գորը որ սա բանակցությունը չի կարելի, հետո տես մի 2 շաբաթ անցնում էր, զոնը նայում եք, սաղ զոմբիների հարձակումը գալիս էր ին վրա, զոմբիների մաման լացացնում եք, դրանից հետո նոր դուս եք գալիս ասում եք այդ խորհրդակցություն չէր, այդ բանակցություններ, բայց արդեն բանաբանից անցել էր։ Հիմա էլ է բանաբանից անցել, երբ որ դուք բեմ եք դուս գալիս ու ասում եք Նիկոլը, այս ինչը, Նիկոլը, այն ինչը, այդ անցել է, էդի հոկտեմբերին էր։ Էդի հոկտեմբերին էր որ կարայիք ասեիք, եթե դուք կուսակցություն եք ու դուք հանուն հայրենիքի եք, ոչ թե մեկ անձ վեր կենախոսա ու դուք էլ հլին վրա մուննատ գաք, դե ապացուցի, որ Շուշիում սեզ չինենցա, ապացուցի, որ Ջեբրայիլում սեզ չինենցա, ամբողջ ռուսական ռազմափորձագիտական անալիտիկան դնում եք քարտեզներով, բա, հլը այդ քարտեզը մի դիր, հլը դավայց սպասենք, հլը մի հատ է թողարծրունը խոսա, հլը մի հատ է Շուշանը թող խոսա, այս սաղ սիլիբիլիները սեպտեմբերի 27-ից առաջվանից ձեր attitude-ներից ոչ մի բանով չի տարբերվում։ Ես ինչի ձեզ պետքա վստահեմ, ես խնդիր չունեմ Ոչ հուսահատության, ոչ համբերության, իզնից շատ ոչ մեկը էլ համբերություն չունի, և իզնից շատ ավելի հավատք ոչ մեկը չունի։ Ես իմ գործով եմ դա ապացուցել։ Այստեղ մենք երբ որ այս հարցը բարձրացնում ենք հարգելի ընդդիմություն, մենք հարց ենք բարձրացնում ձեր գործողությունների արդյունավետության, կազմակերպվածության և կառուցողականության վերաբերյալ։ Մենք ձեզանից պահանջում ենք և մենք ունենք այդ ամբողջ իրավունքը ձեզնից պահանջելու, ճիշտ քայլեր կատարելու հանուն հայրենիքի, որովհետև մենք հասկանում ենք, որ ձեր մեջ կան ինտրիգանտներ, և կան ինտրիգներ, և կան հետնադրնային խոսակցություններ և զրույցներ, և կան Արմեն Սարգսյանին հանդուրժողներ, և կան Արարատի և ինչ այն անուն են Լակոտի, Ավինյանը, հա, այդ Լակոտի հետ հաշվի նստողներ, Չկան պոլու դավաճաններ այս գործում, ամբողջ թավիշը, ոչ թե առանց Նիկոլ Հայաստան, առանց թավիշ Հայաստան, առանց թավիշ Հայաստան, դուք թավիշ եք անում, ամեն մեկը ունի ձեր սրտի դեսպանատունը, ձեր սրտի սիրած երկիրը, ձեր սրտի հովանավորը, որը ներկայացնում է ձեր սրտի ինչ-որ բիզնես շահեր, ձեր կաստում շլվարի ֆինանսավորողը ոբշեմ, ամեն մեկը ունի այս իշխանության մեջ ձեր մարդը, հակառակորդ կուսակցության մեջ ձեր մարդը, կողքի կուսակցության մեջ ձեր մարդը, ձեր ստորաբաժանման, ձեր ստորադաս գտնվող ինֆորմացիա տանող բերողների մի փոքր խավ, հերիք է այս գավառամտությունը, մեզ մատուցեք որպես հայ ազգի փրկություն Հերիք է այս գավառամտությունը,
Նույն օրինաչափությունը, որը տեղի էր ունենում այդ բանակցությունների ժամանակ, ամեն բանակցային փուլից առաջ Նիկոլը նվեր էր տալիս Թուրքիային, նվեր էր տալիս հանձինս բանտարկված գեներալների, բանտարկված նախագահների, չգիտեմ ինչ որ ձերբակալության վտանգի տակ գտնվող գեներալների եւ նախագահների, դա կոչվում է նվեր։ Մինչև մերձավոր արևելքի գեոքաղաքական շարժերի մեջ, երբ որ դու գնում ես Թուրքի հետ բանակցելու, դու իմացի, որ Թուրքը քեզից մի սանտիմետր ուզեց, դու տվեցիր այդ սանտիմետրը ու այդ սանտիմետրին ընդառաջ գտնվելու կապակցությամբ դու իրան ցույց ես տալիս որոշակի կոնֆետ, օրինակ Քոչարյանի դատավարություն, այդ նշանակում է, որ Թուրքը նայելու է քեզ ու ասել ես այլանդակ հարիվին նայի։ Եթե մի սանտիմետր տվող, ուրեմն 100-ն եմ ուզելու, 100-ը տվեց, 1000-ն եմ ուզելու, 1000-ը տվեց, 10,000-ն եմ ուզելու, հիմա եկել է 100,000-ի հետևից։ Նույն բանը հիմա է կատարվում։ Վաղը Անասուն Ալիևի այդ իրա կիրթու գրագետի ծնունդն է։ Բոլոր սյունեցի քաղաքապետներին բերել էր այսօր Անասունը, մեկ այլ Անասունի ղեկավարությամբ գործող յանամթե քննչական կոմիտե, Անասունների հավաքածու։ Նվեր է անում Թուրքին։ Զոնա ազատ է, տղեկ, մտեք ինչ ուզում եք արեք։ Ու այսօր իրանք արդեն փորձարարական մտել են, այսօր երեք ու երեք շարաչի օրը, դրոշներով, մնոշներով։ Ընդեղ վերևն է մի հատ տավուշում տղա կա նստած, մարզպետը։ Ինքը ասում է, օй տավուշին բան չի եղել, հելնում է ու լոպազ ինտերվյու անում։ Հմի տավուշը տավուշն է պաշտպանում, Սյունիքը Սյունիքն է պաշտպանում, Երևանը խոզի բուդա ուտում այդ իր իրավունքները պաշտպանելու տեսլականն ու մեկնաբանությունն է։ Գյումրեցին Գյումրին է պաշտպանում, Հայաստան պաշտպանող կա ստեղ։ Մենք մի ազգենք։ Այս ինչ ցեղապետություն է, այս ինչ քրդիշնություն է։ Ինչով եք սփոփվում, 8000 տրենդել է, հիմա տենց բոլի մենյե իրանց յանմթե մարդը զգացող կպշնիկներ կան, մարզպետ, համայնքապետ, չգիտեմ, որ հիմա դրանց կրանիկ ակտիվացել են, անգել են Facebook-ներում գրում են ոչ, իմ ամուսինը դրան չի մասնակցել, իմ ամուսինը ճիշտ է մաքուր է այսկոմ ենկոմ, սաղ թավիշը կեղտ է, դուք գործում եք կեղտի հետ կողքի, եթե տավուշի մարզպետը ունի ինչ որտեղ ապացուցելու, որ սեզ չինենց է, ու ինքը կարա իր տավուշից դուրս գա 100% երաշխիքով, որ Թուրքը չի մտնում, ինքը պարտավոր էր այսօր գտնվեր սյունեցի քաղաքապետների գլխին կարած կոկոլի սարկած գործերով նախաձեռնված ձերբակալությունների բակում։ Ոչ թե ձեր կանանոնց լսենք, ես թքած ունեմ ձեր անձնական հարաբերությունների վրա, ով հետ ուզում է թոքնի, զզվել եմ արդեն այս ձեր ապուշություններից։ Դուք չեք պատկերացնում, եւ որ թուրքական տարածաշրջանային ռազմավարության տեսանկյունից ես նայում եմ ձեզ ինտրիգների վրա, ես խաչակնքվում եմ, ես աղոթում եմ, ասում եմ Աստված ջան, մի բան արա սրանց գլխից մաս չպակասի։ For they are blind and they do not see what they're doing. Կույր են, չեն տեսնում ինչ են անում։ Ես այդ դարդից չեմ կարում քնեմ 2 տարիը։ Եթե կարողանում է Թուրքը 2.5 միլիոնանոց Սիրիայի ողջ հյուսիսը մեկ տարվա մեջ 2 օպերացիայով դատարկել, ինչքան ժամանակ է պահանջում, որ ձեր մաման են բանից անի, արա։ Ինձ հետաքրքիր չի, ով կնիկն է, ով ոնց է սիրում, երբ է հանդիպե, ինչ ճաշակեր է, Արմեն Սարգսյանը իր կնգամասին ինչ կարծիք է, թքած ունեմ սաղի վրա, արա դու կապիտուլացիա եք ստորագրել։ Դու կապիտուլացիա ստորագրած կուսակցություն ես, դու այդ կուսակցությունից մարզպետ ես, արա, ու ես քեզ հարգել եմ, մարտեղացդ վախտը մինչև կապը մտնելդ։ Ու ձեր հեքիաթները, նախկինները սենց նենց ու ստեղ անդիմության, այ ասեղը կաշի բիսմերտնի, մեծ ծառի փչակի մեջ թաքցրած, որ մեռա, անգել եմ Իվանուշկայի օրը, էլ ծովում ձկներից եմ հարցնում, էլ անտարում արջերից եմ հարցնում, էլ 7 ծովն եմ անցնում, 7 սարից ենկոմ, 7 անտարից ենկոմ, մի հատ էլ բաբը յիգայի տունն եմ մտե ճաշմաշեմ կերը հարցրել եմ, ես կաշի ասեղը որտեղ է, ատեղ է այդ ասեղը, դուք փորձում եք վերարտադրել, նախկինները վատնեն, կոկոլիկը կհայտարարի արտահերտ ընտրություններ, ես սենց խոսալով, պալատկա խփելով, սենց հայրենակցական սդիշիսս բարեր ասելով, կգամ նբելմ կայեմ ու կնստեմ ու կդառնամ իշխանություն։ Էսա ձեր կայֆերը, ձեր ինտրիգները էսա, որ դուք ասեք, նախկինը սենց չինենցեր, իսկ դուք մաքուր եք։
Դուք այն կուսակցությունները, այն ուժերը, որ այս անասունի կողքը կանգնեցիք, ու այս անասունին բերեցիք իշխանության։ Ու հիմա նույն խաղն եք խաղում, օգտագործելով այն ժամանակ օխլոստ եք օգտագործել, հիմա դեմոսն եք օգտագործում, ու չգիտես ինչի սրա մասին չպետք է խոսանք։ Դուք նեղանում եք, ցավում ա, չգիտեմ ինչն ա ցավում, ականջը, աչքը, չգիտեմ ինչը տա ցավում։ Հոյդա ԲՀԿ, պարոն Վանեցյանի կուսակցություն հայրենի կդեղ անունները գրեք։ Սաղդ կանգնել եք կոկոլի կողքը, 2 տարի 7 ամիս առաջ։ Ինքը զբաղվում էր 100%-անոց թուրքա-բրիտանական պոպուլիզմով, որը ես այնքան արաբական երկրներում եմ տեսել, այսպես կուշտ եմ, այսինքն իմունիտետ ունեմ։ Ես այն ինչ-որ բացատրում եմ, չեմ բացատրում, դեռ կոկոլին չեմ սիրում այն մեկին, ես սիրել չսիրելու խնդիր չունեմ։ Ես իմ երեխեքը, իմ ամուսինը, իմ տունն եմ սիրում, ես իմ շանն եմ սիրում, ես իմ կատուներին եմ սիրում։ Ես իմ երկիրն եմ սիրում։ Իսկ այն քաղաքական գործիչները, ովքեր դուրս էին գալիս, ու ստում էին, ու ստում էին, ու ստում էին, ու ստում էին այդ նույն Վարդուշտյային ու Վալոդյային, որտեղ Վարդուշտյային ու Վալոդյային ներելի է, որ ինքը չգիտի ինչ է նշանակում գործադիրի, օրենսդիրի և դատականի միջև հակակշիռների և փոխզսման միջոցների բալանսը։ Իրան ներելի է դա, ձեզ չի ներելի, որ ինքը չգիտի, ձեզ ներելի չի, որ իրանք չգիտե։ Դրա մասին էր պետք սերիալներ նկարել, այլ ոչ թե ծուր բերան անասուն հայկո դնել, որ հետո դառնա քաղաքապետ, հիմա էլ ակաժները բամբիի պես այսպես թափտա ասի, Yanniv Chon, we know what, I did everything right, he didn't do anything right. Այդ ձեր պարտականությունն էր այն ժամանակ էլ որպես ընդդիմություն հասկանալ, որ պոպուլիզմ գումարած շիզիկանասուն equals the ruination of a nation state. Ուրիշ ֆորմուլա չգիտի քաղաքագիտությունը, ու դուք յանում թե քանի որ այտենց քոքված կուսակցական տպեր եք բան, այտենց թույն կուսակցություններ եք բան, ես դա թույն կուսակցություն ասելիս, օրինակ ես տեսնում եմ օրինակ Հունաստանի ես իմ քանի սերնդանոց հանրապետականները versus ես իմ քանի սերնդանոց սոցիալ-դեմոկրատները versus ես իմ քանի սերնդանոց աչակողմյաններ, ծայրահեղ ձախակողմյաններ, ես այդ իրանց հետ աշխատելով, շփվելով իմ համար էտա, տենց քոքված ջգարոտ տենց կուսակցություն, երբ որ դուք ելնում եք ու այդ ձեր չունեցածը փորձում եք այտենց կաստում շլվարոտը այտենց լրջորեն բան այտենց յանում դուք հասկացող եք, դուք այդտեղ առնվազն պարտականություն ունեք, այդ ձեր ծանր լրջության ու չգիտեմ ինչի մեջ, հասկանան, որ կա քաղաքագիտական աքսիոմ։ Լյուբոյ պոպուլիզմ բերում է երկրի վերջը։ Ես ինչքան է գոռամ, չգոռամ, ոչ մի բան էլ բան չի լինելու, այսինքն այս ոնց է գրել հələ բան կա տալու մենք չենք իմանում, էդի չի դուք չեք իմանում, Գավառի գրասենյակ ջան, ԲՀԿ ես, չէ, բա որ ԲՀԿ-ն չի իմանում, Աննան Աթեքում նստած որ դուք իմանա ցավը տանեմ։ Ես կարամ ասեմ, որ Հայաստանում Սիրիա է հիմա տեղի ունենում, ու այդ ասելը ու տենց էլ եղել է, որովհետև թուրքը ինքը ունի որոշակի օրինաչափություն իր գործողություններում։ Եթե բոլոր 17 կուսակցություններդ հիրավի Վազգեն Մանուկյանի հետևից կգնաք ու ազգային փրկության համար եք դուրս եկել, այլ ոչ թե միևնույն ժամանակ, հա, տանում եք window shopping եք անում, վիտրինա եք դուս եկել, shopping եք դուս եկել։ Այս մի խանութի վիտրինա ես ինչ բան եք հավանում, այն մեկի այն ինչ բան, այստեղ ես ենք խոստանում, ընդ գնում եք այն ենք խոստանում։ Որտեւ ես նման նշույլներ եմ գտնում։ Ամենևին արժանապատիվ չէ, որ ամբողջ դավաճանական պրոթուրքական խունտան, որը ներկայումս իշխում է Հայաստանում, եւ Սյունիքի քաղաքապետները ձերբակալում, Գագիկ Իսագուլյանը ձերբակալում, Սայեդ Շիրինյանը ձերբակալում, այսինքն շարունակում է իր իշխիտողությունը։ Որ դուք ձեր գործը ճիշտ եք կատարում, что-то не так с вами։ Ու ես բոլոր իրավունքները ունեմ դա ասելու, որովհետև այն ժամանակ օխլոսին օգտագործեցիք, այսինքն քթից բռնած քայլացրեցիք Գյումրուց Երևան, էլ կախարդական փայտիկ խոստացակ, էլ սա Սերժն է մեղավոր, էլ չգիտեմ այսքան միլիարդ կբերեմ, այս կլնի, իրանք Արցախի ուզում էին ծախեին, մեղրին էին տալու, ես եկել եմ փրկեմ, այս ստերի հետևից դուք եք ծափ տվել։ ԲՀԿ-ն, Հոյդան, պարոն Վանեցյանը, Տոնոյանը, Օնիկ Գասպարյան, Արայիկ Հարությունյանի հետևից գնացող Ղարաբաղցիներ, այդ դուք սաղ տարել եք դա։ Այն ժամանակ այդ օխլոսի էներգիան վերցրեցիք, ու սենց կապ չունի մարդիկ ինչ են ասում։ Կուսակցություն եք, կուսակցությունը ունի գաղափարախոսություն, ունի ղեկավար։ Ուրեմն քոփայ ժողովրդին քանի հոգի է, 50,000, 100,000, 1 միլիոն, չգիտեմ ինչա։
Հանի շարի հրապարակ ու ասա, որ այս ինչ բանն եմ կերել, number 2-ա կոչվում անգլերենով, տատու լեզվով ասեմ, 2.5 տարի առաջ քթիցդ բռնե քեզ խաբել եմ ու քեզ մցրել եմ այս ցեխի մեջ։ Արածս հետ եմ, թքածս հետ եմ լպստում։ Բայց չէ, ես տեսնում եմ դուք օգտագործում եք նախքին, որտեվ վախում եք, որտեվ այն վտանգը, որը ծառացել է ձեր պատճառով, որը կոչվում է Թուրքիայի պետություն, որտեվ մենք հիմա Թուրքիայի հետ ունենք երկարացված սահման, չկա Ադրբեջան, մոռացեք, չկա Ալիև, մոռացեք։ Մենք հիմա մի պստիկ ազգ կանգնած ենք դեմ հանդիման, առանց զենք, առանց զրահ, Էրդողանի առաջ։ Դուք եք մասնակցել այդ գործընթացին։ Ու երբ որ դուք հավայի հավաքում եք ու գոռում եք ինչ որ ճառեր, ինչ որ երկ, ինչ որ չգիտեմ ինչ, ու ոչ մի գործողություն չկա, դուք ամբողջովին վատնում եք այս անգամ արդեն դեմոսի ողջ ներուժը։ Ես չեմ դնում հարցականի տակ մարդկանց պատրաստությունը մասնակցելու, բայց այ հենց այդ նույն նոյեմբերի 9-ին, հենց այդ նույն դեկտեմբերի 10-ին, երբ որ Բաքվում խայտարակ պարադ էր, երբ որ մեր զինուժը դրել էին իցույց, եւ շատ օրեր, առնվազն 5 դեպքեր, երբ որ իսկապես ժողովուրդը պատրաստ կանգնած է, երբ որ նույնիսկ ոստիկանությունն է ուզում, որ մտնենք այդ անասուններին հանենք, ինչ որ հոյդայա, բհկայա, հայրենիքա, չգիտեմ ինչա, խառն ու չգիտեմ այլ բաներ, ինչ որ դանդաղացնում են։ Ու ես իրավունք ունեմ ձեզ հարց տալու, ինչի եք այդպես անում, ինչի է պրիդուրկը իշխում, նախկինն է պատճառը, որ նախկինը, են որ Շուշի են ազատագրել ու փաստացի միակ ուժն են այսօրվա դրությամբ ողջ հայ իրականության մեջ, Սփյուռք, Արցախ, Հայաստան, որտեղ ուզում եք մանեկեք, մենակ այդ ձյաձերն են, որ կարան Թուրքիի հետ նստեն հենց բանակցեն, որ գնա հոր գերեզմանի վրա Ալիևը, երեսնի վար փռվի, ասի պապ ջան, ես հողը բաց մտնում եմ մոտդ։ Ամոթից սատկի մտնի մեջը, մենակ այդ երկու մարդիկ կարան անեն, դուք ասել եք Սերժ Սարգսյանը բոբոյա, Քոչարյանը բոբոյա, բոլոր նրանք, ովքեր գեներալներ, ամբողջ Շուշիի ազատագրումը, ամբողջ բանակցային գործընթացները վարել են, սաղ բոբոյ են, մենակ դուք եք պուպուշ։ Հələ տեսեք իշխանը ինչ լավ ելույթ է ունենում, հələ տեսեք ԲՀԿ-ի լավ երեխեքը, հələ տեսեք հայրենիքը, տեսնում եմ, գովում եմ, հասկացա, բայց դուք պատերազմի ժամանակվա գործիչներ չեք։ Ու դուք ինտրիգանտներ եք, ձեր անցած ճանապարհով դուք դա ապացուցել եք, ու դուք միշտ ուշացել եք, ու դուք պետք է մեզ լսեք, ոչ թե մեզ ասեք, ձեր երկխոսություններից հետո Մարուքյանի հետ, Արմեն Սարգսյանի հետ, են մեկի հետ, թե մեզ ոնց եք դուք յանմտե կառավարելու, ես օխլոշ չեմ, ես ոչ մի կոկոլի հետևից գնացող չեմ, ու ես ձեր կողքը կանգնած եմ, ոչ թե հետևից եմ գալիս ձեր, ոչ թե ասում եմ ինձ առաջնորդի, ես դեմոս եմ, ես քննելու եմ քո գործերը, ես քննելու եմ քո գործերը ամեն դեմոս այս լսարանում, որ հավաքված են, որովհետև ես չեմ ուզում որևէ մեկը ասոցացնի, որ ես կոնֆորմիստ եմ, որ վсё, այս 17-ին քթել ենք, հելնենք տնային աշխատանքը կատարված է, հելանք հայատ ռագատկով ցիտ խփելու, ես փոքր ժամանակ տես բաներով եմ զբաղվել, ուրիշ գործունեություն չգիտեմ, դա ռիլաքսի սաստայանյանը, ես հիմա ռագատկով չեմ կարում ցիտ խփեմ, անենց արեք ես հելնեմ հայատ ռագատկով ցիտ խփեմ, դուք ճիշտ չեք վարվում, դուք իրար հետ հաշտ ու համերաշխ չեք բոլոր կուսակցություններով և ամեն մեկը ձեր ստորգետնյա խաղերը ունի ընդամենը 3 միլիոնանոց երկրում, դուք պատկերացրեք Չինաստանի պես երկիրը ձեր չափ ինտրիգանտ ու իր արևի խորամանկ շուստրությամբ զբաղվելուց ըլներ, ոչ մի երկիր տեղում չեր մնա, ու ես ես որ ասում եմ, ես ձեզանից պահանջում եմ, որ դուք հասկանաք, որ ձեր պատասխանատվությունը ևս իմ սուվերեն երկրի սահմանների ամբողջականության հանդեպ նույնն է, եթե ոչ ավելին, ոնց որ այս կոկոլանասունինը։ Ու չբարձնեք բեմ դուզգակ, ու ասեք Նիկոլ Դավաճան, հելնեք գնաք տուն, Նիկոլ Դավաճան, Արմեն Սարգսյան Դավաճան, այդ անասունը, Ավինյանը, այն Մհեր Գրիգորյան, կողքից, Դավիթ Տոնոյան, Օնիկ Գասպարյան, Արարատ Միրզոյան, Կնանիկ Հովհանդերձ, Սաղ Դավաճան, այ այս մի բանն է, որ 700 տարվա պատմության մեջ չեն կարել։ Բոլոր ազգերը իրենց պետականության կայացման գործում, երբ որ ընկել են նման ավտոպիլոտով դավաճանական պրոգրամայի մեջ, ընդ որում դավաճանությունը չի հաշվառվում կամա էր թե ակամա էր, գիտակցված էր թե գիտակցված չէր։ Իշխանությունը ուրեմն ամեն ինչի համար է պատասխանատու։
Ոնց է, այն որ դուք գնում եք Բարսելոնա հանգստանալու Սերժի ժամանակ, մեկ էլ հյուրանոցային 5 աստղանի փաթեթը ձեզ հասանելի չէր, 4-ն էր հասանելի, Սերժն էր մեղավոր։ Բայց որ ես հիմա Սյունիք եմ կորցնում, Սյունիքի լավագույն հրամանատար քաղաքապետները, որոնք դիրքեր են պահում, այսօր ձերբակալության տակ են, դուք մեղավոր չեք։ Հլանոր է ծրծամ տվել, թե որ կարե, մեռանք, ես մորթին բերել եմ մոտդ, մի գդակ կարիքոտի ռոշմերը, չես կարում ռանըտ կաշի, 17 հատ կուսակցություն 3 միլիոնանոց երկրում։ Ու տակից, հետևից, Վազգին Մանուկյանս ես չինեցա, Ռոբերտ Քոչարյանս ես չինեցա, ինչին ես չինեցա, ես Միջազյան սենցա, Բագրատյանն են ցելես իրան իրաց տարիքը առածը, Եթե իրաց տարիքը առածը, որտև իրանք Շուշի են ազատագրել, ամբողջ Սովետի հետ բանակցություն, Թուրքիայի հետ բանակցություն, Ադրբեջանի հետ բանակցություն, լքով սևին բերել տենամ, դու ձվից դուշ չես եկել արա, բեղում որ չունես հլը, Հոյդա ջան, ես ետարը փախել ա, Ես ինչ համեր գա, ես ինչ մի հատ հարգելի ժողովուրդ, շուտով կլսենք 2 ամփոփիչ ելույթներ, որից հետո կներկայացնենք վաղվա ծրագիրը։ Այսօրվա ծրագրում մենք զանգելու ենք Լենային բան անենք, վրան գժվսնենք։ Արարատ Միրզոյանը ինչի զանգեցիր Գեգամ ջան։ Այսօր լեկ մի կտով անցավ, վաղն են ասում է. Նիկոլ Ձենս կտրվել է, ես կոտեղ ավելի շատ եմ Նիկոլ, եթե որ սևաններում նստած ես կամ չգիտեմ որ գրողությամբ որ Գեղամը չի կարում գտնի գնա այդ տեղում փակի Ես ֆիգուրատիվ եմ ասում, ես Գեղամի շատ եմ հարգում, բայց սաղ 17-ին վերաբերվում է Վաղը ժամը 10-ին գործի չկաս Կառավարության նիստը դա մի բան է, որը անպայման պետք է սաղ գան, սաղ մինիստրություններից, մենք սաղ մինիստրությունները փակելու ենք Մի անգամից Skype-ի, Telegram-ի ջրերի ճամփեքն է փակել, պրծնենք ասենք Skype-ով կանեն Հենա ցելե օդեկաբե ցելե էսենք չի ուզում կոկոլի ռոժը տենա կամպյուտերի կնոպկեքը սխմում են մի անգամ երևաց գլուշի տելերով խայտարակ եղավ երկրորդ անգամ ասես պապաս մեռելա չեմ գալիս կամպյուտերով էկրաններով կմիացնեն կասեն այսօր սրան ձերբակալի վաղն է նրան ձերբակալի դուք եք ասեք ինձ 2 տարի ձերբակալում են բերման են ենթարկում ես տանջվել եմ ես պայքարել եմ ախպեր ջան մեռ պայքարի արդյունավետության ցենզը որտեղ է գտնվում Որտեղ արդյունավետություն, այսինքն եթե պետք է բան անես, այտենց պետք է ասես ինձ բերման ենթարկեցին, ես պայքարեցի, իմ գործընկերներին բերման ենթարկեցին, մենք պայքարեցինք, ադինոշնի եք սաղը տադի ուտև սաղիտ մոտ ձեր հաշվարկներն է, ես սրա հետ այնց կխոսամ են մեկի հետ, մեկի մոտ կոկոլա դառնում են, մեկի մոտ պարոն Փաշինյանը, այն մեկի մոտ պրոստը դավաճանը առանց մարդասպանի, այն մյուսի մոտ մարդասպանա առանց դավաճանի, այն մյուսի մոտ դե հիմա Նիկոլին կարելի է տալ հումանիտար ելքի հնարավորություն միջանցք, որ տենց եթե թողեմ ինքը գնա, ինքն էլ իմ դեմ իր կամպրամատները ոչ մի անգամ չի հնչեցնի ռազմական տրիբունալում, եթե ցուցմունք տալուց լինի բան։ Կարող է ձեզ թվում է դուք տենց սուպեր գենի եք, մենք էս տնեսած մուկ ենք տշում։ Դեմոսը օխլոս չի, ես ու վարդուշտի չեմ։ Ես սաղ տեսնում ենք։ Սաղս մաշինկա ենք, նստել ենք ես արջի բուտկին մնացել ենք գերի օրսարև։ Բայց վսակու սիդիմ դալիքո գլիդիմ Այդ պերաշկինն է որ տանում եք ձեր հետ ցույցի, դա մենք ենք թխել, իմ թխած պերաշկինը։ Պետք է հասցնենք տատիկին ու պապիկին գյուղ։ Ու եթե այնտեղ մեր գեղին լավ գամփրները բան կանգնած ձեզ են սպասում որ փրթեն ձեր փայ, որ մեկ էլ էս գեղը ճնց օխլոկրատիա չվերացեք։ Տղա եղեք դիմացեք։ Տղա եղեք դիմացեք։ Դուք չեք այդ վագոնին միացել։ Դուք չեք ասի, ապե Խաչատուրովին կնստեցնենք մի 2 շաբաթ բան, այնպես կգոդրվի կստորագրի։ Քոչյանի բռնենք փագենք։ Մա ավելի գլխին թուշոն կա վիդեո սարքենք։ Որտեղ է հորադիզը։ Իմ հաշվարկով, եթե դուք իսկապես այդպես գեներալ բաններ, տեսակները սիրում եք, չէ՞, սպագոններով բան, նկարվում եք կնանիքի կողքը կանգնած բան, յա գեներալ, յա գնդապետ։ Այտենց, եթե դուք այդ պագոնները հարգում եք, մի հատ սենց բուդդայի չափ, տեսնում ենք սենց Աֆղանստանում ոնց էին թալիբները պայթեցնում, ու սենց շուտով թուրքերը հայկական եկեղեցիներն եկը պայթեցնեն այդ ձևի, հսկայական բուդդայի արձաններ կան, այտենց մանվելի արձան պետք է հորադիզի մեջտեղը դնեիք, թուրքը вообще չէր մտնի։ Բաքվից այսպես հեռադի տակ կպահեր Արցախի վրա, կտանար հորադիզում բանը դստած, մանվելի արձանը նստած, չէր մոտենա։ Որտեվ պատեհապաշտությամբ եք զբաղվել։ Սատանայություն է դա կոչվում։
Այն, ինչ որ կոչվում է գունավոր հեղափոխություն, եւ որի մասին ամբողջ Եվրոմիությունը, ամբողջ ԱՄՆ պետդեպը անցյալ շաբաթ հսկայական գնահատանքի աշխատանք են իրականացրել, դե իրանք մատրիցաներով են էլի, այտենց նացիստական անվտանգության ծառայության աշխատողներն են ստեղծել ԱՄՆ-ի 17 հետախուզական կազմակերպություններից բաղկացած այդ հզոր կառույցը։ Իրանց մոտ սաղ բաներով է, ցուցանիշներով է, իրանք այդպես էմոցիա չունեն, չգիտեն մարդարարածը ինչ է, բասա, մենք էլ վիճակ է էլի։ Իրանք այտենց նայում են, ասում են ես դες պատմել եմ քանի միլիոն մարդ է մահացել, այդ այսպես կոչված արաբական գանունը թաղեց սաղի արևը բան, էլ արևելից չեն տենում այդ խեղճ արաբները, չնայած արևի մեջ թաղված են, այդքան միլիոն մարդու կյանք խլած, վերցրի չափել են, ասել են, եթե չափեք 2010-ից 2020, երբ որ մենք սկսեցինք արաբական գարունը, քանի հատ երջանիկ մարդ կա մերձավոր արևելքում, պարզվել է նիխտ երջանիկ մարդ չկա, ոչ մի երջանիկ մարդ։ Հիմա ես գիտեմ, որ ասենք Մարուկյանի պես անասունների համար ԱՄՆ դա դեմոկրատիայի եւ freedom-ի դարբնոց է եւ մինչեւ ամերիկան չասի, որ գունավոր հեղափոխությունը քխա Մարուկյանի պալպալան ճակատի ծալքերի ներքո գտնված հարթաթաթությամբ տարապող ուղեղը չի կարողանալու հասկանալ գունավոր հեղափոխությունը այդքան լավ բան չի։ Բայց դու կարել եք այդ անասունությունը, number 2-ակերությունը, դու կարել եք դա։ Այդ նույն կատաստրոֆան, որը եկել ընկել ջարդվել է հսկայական ռեսուրսներ, ժողովրդագրական խնդիրներ չունեցող ազգերի վրա, մինչ այդ բազմամշակույթ, բազմակրոն հասարակություններով ապրած ազգերի վրա այնպես, որ իրենք բոլորը դարձել են փախստական, որ իրենք վախենում են տներից դուրս գան, որովհետև իրենց քաղաքները, գյուղերը վերածվել են ահաբեկչական հարձակումների ուղակի մաղի պես, այսինքն իրենց քարտեզները, որ նայում եք Սիրիայում եւ Իրաքում, ահաբեկչական գործողությունները խաղաղ քաղաքացիների բնակավայրերում ամբողջովին պատված է կարմիր կետերով։ Օրական միջինը 20 հոգի մարդ է նման ահաբեկչական հարձակումներից մահանում։ Ու դուք Մարուկյան, ու դուք Հոյդա, ու դուք ԲՀԿ, ու դուք Վանեցյան, այնպիսի ուժ եք բերել իշխանության, որոնք ադրբեջանցիներին ու ինչ որ անհայտ ծագման պակիստանցիների ու չգիտեմ ինչերի, այսօր բնակվելու իրավունք են տվել Հայաստանում։ Այսօր վարձկանները բնակվում են Արցախի հարավային շրջաններում, որը ձեր խուճուճը տվել է Թուրքին։ Այդ ամբողջ 2.5 տարին, որը կոչվում է պարտվողական պատերազմին ընթառաջ բանակցային գործընթաց, այդ սաղ ընթացքում թշնամին դիրքավորվել է մեր երկրի ներսում եւ դրսում, որովհետեւ դուք արել եք գունավոր հեղափոխություն, որովհետեւ դա գունավոր հեղափոխության դասագրքային հատված է, որովհետեւ այն ուղղված է քաոս ստեղծելու, որպեսզի մաքսիմալ ծառայի այդ դիզայնը, գունավոր հեղափոխության դիզայներ պետությունների գերակա ռազմավարական շահերին, որոնք իրենք անվանում են the national interest, իրենց ազգային շահը։ Բրիտանիան հանուն իր ազգային շահի, որը կյանքի պետք է կոչի էներգատարների բազմազանության ապահովում այնպես, որպես ինքը կոմպլեմենտարության սկզբունքով կարողանա նավթագազային շուկայից իր հասարակությանը, ինչպես նաև իր հոծ գլոբալ շուկային տրամադրել այն էներգետիկ աղբյուրները, որոնք կպահպանեն գլոբալ տնտեսական շուկայում իր գերակայությունը եւ իր ներքաղաքական անդորը, նա կզոհաբերի 3 միլիոն չէ 6 միլիոն հայ էլ կզոհաբերի, որտեղ 6 միլիոնի չափ է գրեթե այս 10 տարվա ընթացքում իր կերած կյանքերի քանակը ողջ մերձավոր արևելքում։ Եվ նրանք թքած ունեն, քրիստոնյա էր դու, չգիտեմ որ դարից եկած քաղաքակրթություն ես, չգիտեմ ինչպես ես աղոթում, աղոթելուց խաչդ ոնց ես քաշում, քանի հատ եկեղեցի ես ստեղծել, խնոցիդ ոնց ես սարքել, երբ ես սարքել, մածունը դու ես ստեղծել, չգիտեմ հաճարի կուլտուրան քեզ են հին աստվածները տվել, թե ոչ, թքած ունեն։ Դուք եք այդ ամեն ինչը կատարել, ու դուք հիմա նեղանում եք, երբ որ ձեզնից հաշիվ են պահանջում։ Ինչի է մենակ Նիկոլը Դավաճան։ Ինչ է նշանակում զանգենք ազգային ժողովի անդամների հետ խոսակ, ու ինչի չխոսացիք, խոստացել եք զանգեր խոսայր։ Այս հիասթափության կամ համբերության պակասի խնդիր չի։ Թուրքիայի սպեցնազի թվից Ադրբեջանի տարածքում տեղյակ եք,
սպառազինության և տեխնիկայի շարժերից ու մասշտաբից տեղյակ եք, դեպի ուր են դրված այդ թիրախները, ինչպիսին են նրանց հետապնդած նպատակները, ինչի է գողանում են իդեան, երբ որ ես ասում եմ Սյունիքում էլ է պետք ռազմաբազա, Շուշիում էլ է պետք ռազմաբազա, ռուսական ռազմաբազա, ու որ դուք և Շուշին եք հանձնելու ձեր իշխանության բերած կոկոլը, և Սյունիքը, ես ինչ իմանամ, ձեզնից ով ինչ գործարքի մեջ է, կամ ով է ամբողջ կյանքը արևմուտքի տակ կռացած, Մարուքյանին բանի տեղ դնելու, ինչի ես դու վերցնում իմ իդեան ու հոգնացնում, ինչի հայրենասեր մարդիկ չեն, պետության ղեկին կամ ընդդիմության ղեկին, ձեր արածը հայրենասիրության նշույլ չունի, ունի քաղաքական հաշվենկատության, ներքաղաքական ինտրիգների լիքը նշույլներ, ու եթե մենք դա տեսնում ենք, it's not up to you, որ ֆրակասեք չի կարելի ասել, որ սենց բան կա, կարելի ասել, Դեմոսը օխլոշ չի եղավ, Դեմոսը որ դուրս է գալիս, վրաները խփում է ու էդ էլ ձեր իդեաները չէր, ու ընդեղ մնում է գիշերը, ու ձյան տակել մնում է և այլն, ինքը կոնկրետ քայլեր է սպասում, ինքը ուզում է հասկանա, ինչի համար եք մենք ստե հավաքվել, ձեր սիրուն աշկերի, էդքան է սիրուն չեն ձեր աշկերը, ու արդյոք մենք ունենք այս տվայտանքների ժամանակը, ունենք մենք այդ ժամանակը, այս սիլիբիլիների ժամանակը ունենք մենք, այսինքն վաղը, ասում եք ես մի օրն էլ ազես պետք, Շուշիում ռուս խաղաղապահներ են, Նուշիկ ջան, խնդրում եմ այդ օրերի լայվերս նայեք, ես ընդեղ անդրադարձել եմ, ինչի է ռուսը վերջին վարքյանին խաղաղապահներով մտել Շուշի, ու ոնց է Նիկոլը նենց արել, որ պրոստ խաղաղապահներ գան, թե Հայաստանի դեպքում և թե Շուշիի դեպքում, մեզ պետք է կանոնավոր ռուսական բանակ, գտեք այդ լայվերս, որ կոչվում է նամակ ռուսաց թագավորին, օգնենք անասունին գրել նամակ ռուսաց թագավորին, Այնտեղ կան շատ կարևոր իրավական նյուանսներ, որոնք պետք է գտնեին իրենց տեղը այդ նամակում, որպեսզի մենք կարողանայինք, որպես սուվերեն Հայաստանի Հանրապետություն, մեր սուվերեն տարածքում հյուրընկալել Ռուսաստանի Դաշնության համապատասխան զորամիավորումների հետ միացյալ հակաաբեկչական գործողությունների օպերատիվ շտաբ, որին մասնակից կարող է հրավիրվել Իրանը։ Կոկոլը ու կոկոլին իշխանության բերածները այնպես են արել, որ մենք խզենք մեր բոլոր ամենակենսական կապերը Ռուսաստանի Դաշնության, Իրանի Իսլամական Հանրապետության և Չինաստանի հետ, դարել են միակողմանիորեն, այսինքն դեպի արևմուտք ճիկելով Հայաստանը արհեստականորեն, իրենք ոչ թե փորձել են հակակշիռ և կոմպլիմենտարություն ստեղծել համապատասխան ճիշտ մակարդակի վրա շփվելով նշածս այլ երեք պետությունների հետ, այլ նպատակաուղղված ձևով, ուղղակիորեն ուղղորդվելով Թուրքիայի, Բրիտանիայի, ամերիկյան գործակալների կողմից մեր երկիրը տարել են նատոյական հենքի տակ, որտեղ մեզ ոչ սպասող կա, ոչ մեր աչքերը սիրող կա, ոչ մեր հետ աշխատելու ընդունակ որևէ մեկը կա։ Մենք այն մանրադրամն ենք, որը վճարվելու է Թուրքին, ՆԱՏՕ-ի մեծ հեռահար դեպի Չինաստան տանող նպատակներին ծառայության դիմաց, ինչպես որ վճարել են քուրդերը և մինչև հիմա վճարում են, այս պահի դրությամբ են վճարում Սիրիայում և Իրաքում, ինչպես նաև Թուրքիայում։ Երբ որ մենք ասում ենք վարկյան առաջ սա պետք է գնա, հարգելի ընդդիմություն, մենք բառի ամենաբուն իմաստով նկատի ունենք վարկյան առաջ։ Ու հիմա այդ մենք ենք ձեզ տալիս ուլտիմատում։ Ձեզ վերաբերող, ձեզ համակրող և այլ այս լայվերը, մեր լսարանը և այլն, վստահությունը, այսինքն վստահության ժամկետը լրանալու է ձեր իսկ խոստացած վաղը առավոտյան ժամը 10-ին, թե դրանից հետո որևէ մեկըդ փորձեց իմ պոստերի տակ, մեսենջերով կամ չգիտեմ ինչով, գրել, որ դուք ամեն ինչ անում եք, բայց ժողովուրդն է մեղավոր, որովհետև ժողովուրդը չեկավ, ժողովուրդը ինչ չարեց, ժողովուրդը ինչ արեց, այդ նշանակում է, եթե ժողովուրդը ձեր հետևից չի գնում, այդ ոչ թե ժողովուրդն է վատ, այլ դուք եք վատ ընդդիմություն։
Եվ դուք սա ձգձգում եք, որպեսի անասունը դեկտեմբերի 31-ի ռադը քաշելուց ձեզ բանի տեղ դնի ու ինչ-որ բաների թիքե ձեզ հատկացնի։ Ասենք Տիգրան Ավինյանը ձեզ վարչապետ դառնա, կամ Արարատ Միրզոյանը ձեզ վարչապետ դառնա, մի երկու հատ պորտֆել ամեն մեկիդ տան, ամեն մեկիդ մի երկու հատ աթոռ տան, վերեն գնեք պարլամենտում, էլի էշայեզական անասուն հայտարարություններ, որոշումներ կայացնեք առանց պատերազմի մասին գաղափար ունենալու։ Դուք չունեք այն ներուժը, որը ընդունակ է դիմակայելու Թուրքիային։ Չունեք դա։ Նուտրոմ չունեք, ենթագիտակցությունում չունեք, պատրաստվածության ու անցած ճանապարհով չունեք։ Ու ձեզից մեծ մի փրկեք առհասարակ։ Հիմա մենակ փրկության կոմիտեի ժամն է եւ ձյաձերի ժամն է։ Ինչքան ձվից նոր դուս եկած կամ հələ չհայտնաբերած, որ իրանք հələ ձվում են գտնվում վիճակներ կան, այդ էքսպերիմենտները պահեք, ձյաձերը սաղ կազատագրեն մեծ Հայաստան կսարքենք, մարդու մեկիդ մի հատ գյուղ կտանք, այդ գյուղի մասշտաբով կգնանք ինքնահաստատման փորձեր կանենք։ Ու պրինցիպի այդ վատ երևույթ, այդ վատ խասյատ, այդ խասյատից вообще այդ ինքնահաստատման պետքա ձերբազատվել, որովհետև այդ տեսակ էքսպերիմենտների շնորհիվ մենք 700 տարվա մեջ դարձել ենք այ այսքան, ու այդ այսքանն էլ է կորելու։ Ու հերիքա սրա նրա իդեաները վերցնեք ու փոզմիշ անեք, չգիտեմ, թոզմիշա, կարևոր չի իմ համար։ Իմաստը հասկացաք։ Հերիքա ձեզ դնեք, շուստրի չգիտեմ ինչի տեղ։ Հերիքա։ Եթե ես կարողանում եմ վերցանել քրդերի միջև, 25 ցեղախմբերի միջև վարվող համաժամանակյա բանակցությունները Սիրիայի կառավարության ներքո գտնվող բանակի ստորաբաժանումների գեներալների, ռուսական ռազմաբազաների գեներալների եւ Քուրդիստանում տեղակայված ամերիկյան ռազմաբազաների գեներալների հետ, ուրեմն իմացեք ձեր ինտրիգները, ոնց ասեմ, չկա տես թզիտերը, որը կարա ձեր ինտրիգները ծածկի։ Այդ սաղ երևում է։ Ու ոչ թե նրանից է, որ ձեր դեմ ինչ-որ մեկը բան ունի, աթոռ եք ուզում, դուք մի հատ չափ եք, տեսեք դուք այդ աթոռին համեմատեք, թե չէ։ Համապատասխանում է այդ աթոռը ձեզ։ Դա է ճիշտ քաղաքական գործիչը։ Հիմա քո ժամանակն է, քո հայացքներով, քո անցած ճանապարհով դու կարող ես Թուրքիային դիմակայել։ Ձյաձ կա, բայց սրանք ձյաձերին ուզում են թաղել, իրանք նույն նախկինների վալնան են բռնել։ Իրանք նույն վալնան են, իրանք նախկին են, մենք նոր ենք։ Դե ասա Նիկոլի Արև, Սաղաթել այդ ձյաձերի շնորհքով եք մեյդան ընկել, մեկդ կա, որ ձյաձերից ինչ-որ օգուտ չի ստացել։ Նիկոլն էլ հետը։ Ու ես չեմ գտնում, որ իրանց պետք է մեղադրել, այս ինչը Նիկոլին սարքեց, այն ինչը Նիկոլին բերեց։ Այդ ոնց որ երեխա որդեգրես, ամեն ինչ տաս է երեխուն, մեծացնես, աճացնես այս կոմենկոզ, հելի ուբլուդիկ դառնա։ Ասենք իրա ուբլուդիչնեստի համար ուրիշն է պատասխանատու, այսինքն այդ նշանակումը դուք էլ եք ընդունում, որ սրանք ինքնուրույն հաստատված կերպարներ չեն։ Եթե դուք ուրիշին եք մեղադրում, ոչ թե իրանց։ Եկա չափահաս մարդիկ են, միկրոֆոն են իրարից խլում, ու պատմում են ինչքան վատնա Նիկոլը։ Մենք որ պատմում եք Նիկոլը ինչքան վատնա, դուք որտեղ եք, դուք վախեցած նստել եք, ոչ մի բան չեք խոսում։ Այս հիմա է բացվել սենց, ու սենց մի երկու ամիս է խոսալու եք, թուրքը գա մտնի Երևան, այդ վաղտ էլ Նիկոլի իշխանությանը լինի, սաղիդ բերանը փակի, այս անգամ թուրքի դեմ չխոսակ, հետո սա Հայաստանը դառնա թուրքի վիլայետ։ Հետո ֆրալու հետ մասնագետներին կամ ձյաձերին մեղադրեք, որ ձեզ չպաշտպանեցին ու մենք ինքները ձեզնից չեք կարող պաշտպանել, մենք ձեզ պետք է Զատնի չեն դրեն, նայում են, այս կապիկների թատրոնը ինչքան է շարունակվելու, ինչի պետք է ձյաձերը գան այս կապիկների թատրոնին տիրություն անեն։ Ոնց որ ցիրկ լինի։ Հանկարծ ժողովուրդը, այս ինչ կանի, եթե հանկարծ նախկինները գան ու չի, չէ, թող թուրքը գա, 100% թող թուրքը գա, ձեր համար էլ, Վարդուշտյայի համար էլ, Վալուդյայի համար էլ, տաքսի քշող, մասաժանող, վարսահարդար, եղունգ սարքող, այսքան բերանով, անասուն օխլոսի համար էլ, թող գա թուրքը։ Բայց հետո, ձեր այս նույն պիղծ բերաններից, որով Նիկոլ է գորացել բերել եք իշխանության, հանկարծ դլեյաման չերքեք է։ Աղոթքներ, սաղմոսներ, հայկական եկեղեցի չմտնեք, արա, այս դուք եք արել այս սաղ։
Չեմ կանում ես հսկայական պաշար ունեմ գեոքաղաքական հսկայական գործողությունների որ տեղի են ունենալու հենց Brexit-ը պաշտոնապես տեղի ունեցավ որը ուղիղ նոր տարվա գիշերին ժամը 12-ին այդ կարետան բրիտանական վերածվելու է դթուբի բոլոր առնետները արձակվելու են բոլոր առնետները Ղրիմ, Դոնբաս, Իրան երեք արդեն սկսել է կենտրոնական Աֆրիկյան Հանրապետությունում Արցախն էլ հետը, Հայաստանն էլ հետը, կենտրոնական Ասիա եւ այլն։ All hell is gonna break loose. Ինչ եք անելու? Հննդիմություն։ Հələ սանասունի պահել եք իշխանության ու վախում եք պատասխանատվությունը ձեր վրա վերցնեք այն ամենի համար, ինչը որ հեսա գալու է, այդ աղետը որ գալիս է։ Այսինքն գլուխ չեք անում այդ աղետից։ Ինչի ռադները չեք քաշում, նորմալ ձյաձերը նստեն այս հարցերը լուծեն։ Մի կողմից ասում եք Վազգեն Մանուկյանին ենք ընտրել մեզ, չգիտեմ ինչ, մյուս կողմից մարդը ձեր խանութի խաղերն եք տալի, այս լավ կայ է, լավշնիկներ են, մալացիայի բազարում ենք հավաքվել, սաղը ջինսմիս եք ծախում, շաքարավազ եք ծախում, հավիթ հատիկներ, տոտիկներ եք ծախում, ու իրա հետ մրցակցության մեջ եք, հերիք չի դիշովկա վիճակները։ Ու մեկըդ Իրանին չմեղադրեք, Իրանն միակ պովդը, որ հլը Հայաստանի վրա հարձակումը մասշտաբային ձևով չի կատարվել։ Դաժե երբ որ իրանք Ադրբեջանի հետ ինչ-որ գործարքներ են կնքում։ Դուք չեք պատկերացնի, ինչպիսի մեծ սպառնալիքի տակ է Կոկոլ անասունը ու Իրան իշխանության բերած այս օրընդդիմություն խաղացողները դրել Իրանի վրա։ Ինչպիսի վտանգի տակ եք դրել Իրանին։ Ու այդ նորմալ է, որ Ռուսաստանի դեպքում էլ Իրանի դեպքում էլ ձեզ լրջորեն վերաբերող չկա, պրոստը ասում են, այս number 2-ն ոնց վերեկցել եք Մեյդան, ձեր կեղտու ձեռքերով էլ հավաքեք տարեք, այդ է ձեր գործը, ձեզնից մեծ ցրցամ չտակ, ու դուք բոլորը դավաճան եք, այնքանով, որքանով դուք չեք նշում բոլոր դավաճանների անունները, որքանով դուք չեք ցույց տալիս ռազմական տրիբունալի ճանապարհաքարտեզը, որքանով դուք չեք դատաբանում Սյունիքի գյուղերի հանդեպ ոտնձգությունները Թուրքիայի կողմից, որքանով դուք հավաքված ժողովրդին, դեմոսին չեք բացատրում թուրքական վտանգի դե ֆակտո բոլոր ցուցանիշները Չեք բացատրում, որ հոդվածներն են խախտել եւ շարունակում խախտել ազգային ժողովի ներկայիս կազմը, ինչ ասել է կապիտուլյանտ, ինչ ասել է, չգիտեմ, ես ինչ, պրոստը բառերով չէ։ Ես էլ չեմ տեսել, դուք շտուրմով մտնեք դատախազություն, նստեք ու գլխավոր դատախազի մոտ կարդաք այդ գեղեցիկ նամակները, որ գրում եք։ Այդ ռոմանտիկ ֆլիրտից, երբ որ դուք չեք անցնում կոնկրետ գործողության, ինքը ոչ մի բան է։ Այսինքն մենք դատում ենք ձեր գործողությունները, ելնելով այն արդյունքներից, որոնք դուք տալիս եք։ Մինչև հիմա փաստացի դուք չունեք այդ արդյունքը, սյունեցիներ արձանագրեցին միակ արդյունքը, ու դուք չգիտես ինչի սյունեցիների հետ աշխատանք չեք տանում, ու շրջանների հետ աշխատանք չեք տանում, ու գերեվարվածների ծնողների, անհայտ կորածների ծնողների հետ աշխատանք չեք տանում, որ սա համազգային զարթոնքով եւ շարժումով չմիավորի մեզ ու անմիջապես կառավարության շենք չմցնի, որտեղ ուզում ալի Սևանում, ճամփի մեջտեղ, չգիտեմ որտեղ հանենք ու Գյորմամի շենք սրան ու նստացնենք դատարանում։ Դուք արդյունք չունեք։ Ու դուք ասել եք վաղը ժամը 10-ին։ Եթե ես վաղը ժամը 10-ին առավոտը Հայաստանի ժամանակով միացրեցի ու լսեցի մի հատ էլ 2 ժամանոց համերգ ու հետո դուք հելակ ձեր պալատկեքով ու տներով, դրանից հետո ես ձեր հետ ոչ մի Okay Քլնգելու եմ, անենց ոնց որ ես եմ գտնում ճիշտ, որովհետև ես տեսնում եմ այս ամեն ինչը թուրքական վտանգի տեսանկյունից, ինձ ձեր քաղաքական ինտրիգներով, ով ում ձեռը ոնց է ուճառել, մեջքը ինչով է քորել, այս ինչի ինչով է լզել, երբ համատե եփա դուսեք եք, հանի սով, չգիտեմ ինչ, աբսոլյուտն հետաքրքիր չի։ Սաղ գիտեմ, սաղ պարզը, բայց հետաքրքիր չի։ Այդ չի կարևորը հիմա։ Հիմա հայրենիքն է կարևորը։ Մենք ձեզ կվստահենք այնքանով, որքանով ձեր գործողությունները կլինեն ուղղված հանուն հայրենիքի, այլ ոչ թե հանուն սեփական ինչ-որ նեղ անձնական շահերի։ Այսքանը, sorry եթե կրկնվում եմ, սիրտը շատ լցված է, որտեվ ես գտնում եմ, որ մենք մաքսիմալ կատաստրոֆիկ աստիճանի անպատրաստ ենք մեր գլխին կախված թուրքական վտանգի առջև, մաքսիմալ ձևով։
Ու եթե այս ամեն ինչի վերջում նշանակելու է, որ ռուսը գալու է իր դրվածքը դնի սաղի վրա, այդ լինելու է առնվազն մի ռեյս Թուրքի կողմից հային ցեղասպանելուց հետո, որովհետև մինչև դա չկատարվի, ոչ մի պետություն չունի լեգիտիմ իրավունք գա ու ձեր հետույքները, ձեր անուղեղ գործողությունների պատճառով յաթեղանի տակ հայտնված հետույքները ազատելու։ Այս 20-րդ դարը չի։ Հիմա քրիստոնյա լինելու համար ոչ մեկ չի գալի փրկելու։ Հիմա լեգիտիմ հիմքերով են սաղանում։ Իսկ դուք այդ հիմքերից ռուսներին չեք տվել ու պարսիկներին չեք տվել։ Այսքանը։ Լավ եղեք, այս մի գիշերնը չքնեցինք, տեսնենք վաղը գլխներիս ինչ է գալիս։ Բարի գիշեր ձեզ, հաջողություն։